Բարև ձեզ Լոս Անջելեսի AMG-ի հեռուստաընկերության եթերում Դուրելի թողարկումն է։ Ամենակարևորները նախ համառոտ տեսաշարով։ Իրավիճակը հակարի կամրջի մոտ, Ադրբեջանը թույլ չի տալիս բեռներն անցկացնել։ Միրզոյանը հերքել է Լավրովի սուտը։ Հայաստանը չի մասնակցելու ՀԱՊԿ զորավարժությանը։ Նոր մեղադրանքներ դոգին։ Սենատում հանրապետականների առաջնորդն իրեն վատ է զգացել։ Լսումներ այլ մոլորակայինների գործով ներկայացուցիչների պալատում։ Մեքսիկայի և Ամերիկայի իշխանություններն աշխատում են միգրացիոն ճգնաժամի լուծման վրա։ Սահմանի չբացումը կհանգեցնի այն երևակայելի հումանիտար ճգնաժամի, այս մասին հայտարարել է կոնգրեսական Ֆրենկ Փլոնը, կոչ անելով պատժամիջոցներ կիրառել Ալիևի դեմ։ Արցախում Ալիևի կանխամտածված էթնիկ զտումների արշավը ծավալվում է մեր աչքի առաջ։ Պետք արտուղարությունը և միջազգային հանրությունը պետք է հասկացնեն, որ դա անընդունելի է և պատժամիջոցներ կիրառեն։ Այժմ սահմանի չբացումը կհանգեցնի աներևակայելի հումանիտար ճգնաժամի, գրել է ամերիկացի կոնգրեսականը Թվիտերի իր միկրոբլոգում։ Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի դեմոկրատ նախագահ Բաբ Մենենդեսը վերահաստատել է իր դիրքորոշումը, որ դեմ է Թուրքիային F-16 կործանիչներ վաճառելուն։ Ռոյթերսի հետ զրույցում Մենենդեսը պնդել է, որ իր դիրքորոշումը փոխելուն նոր բան չկա և ինքն ու հանձնաժողովի իր գործընկերները շարունակում են բարձրաձայնել իրենց մտահոգությունները։ Նշենք, որ Սենատի արտաքին հարաբերությունների և ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովները իրավասու են կասեցնել զենքի խոշոր վաճառքը։ Մենենդեսը երկար ժամանակ է դեմ է Թուրքիային կործանիչները վաճառելուն մի քանի պատճառներով, այդ թվում ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցությունը վավերացնելու Անկարայի դժկամության։ Բացի այդ, դրան նպաստում են մարդու իրավունքների ոտնահարման և Հունաստանի օդային տարածքով թուրքական թռիչների վերաբերյալ մտահոգությունները։ Լսումներ այլ մոլորակայինների գործով ներկայացուցիչների պալատում։ Ներկայացուցիչների պալատի վերահսկողության հանձնաժողովն առաջին անգամ խորհրդարանական լսումներ է անցկացրել այլ մոլորակային քաղաքակրթությունների հետ շփումների վերաբերյալ։ Հանդիպմանը, որպես վկաներ, հրավիրվել են ամերիկյան բանակի 3 բարձրաստիճան սպաներ։ Նրանք կիսվել են այլ մոլորակայինների հետ շփումների իրենց փորձով և պատասխանել օրենսդիրների հարցերին, որքանով տվյալների գաղտնիությունը թույլ է տվել։ Նրանցից մեկի, հետախուզության նախկին աշխատակից Դեյվիդ Գրաշի խոսքով, Պենտագոնը փորձում է ամեն ինչ անել, որպեսզի կանխի այլ մոլորակայինների մասին տեղեկատվության արտահոսքը։ Այն զինվորականները, ովքեր համարձակվել են խոսել այլ մոլորակայինների կամ այլ մոլորակային տեխնոլոգիաների մասին, դաժան հաշվեհարդարի են ենթարկվել։ Գրաշը նաև վստահեցրել է, որ անանուն մնալու պայմանով ինքը խոսել է ոչ մարդկային ծագման սարքավորումների գաղափարի մեջ ներգրավված պաշտոնյաների հետ և որ որոշ սարքավորումներից հայտնաբերվել են այսպես կոչված կենսաբանական պատրաստուկներ։ Այս բոլոր սենսացիոն հայտարարությունները Պենտագոնն արդեն հասցրել է կտրականապես հերքել։ Ամերիկայի երկնքում չբացահայտված անոմալ երևույթները սպառնալիք են ներկայացնում ազգային անվտանգության համար, սակայն նման դեպքերի հետաքննությունը չափազանց դժվար է իշխանությունների քաղաքականության և նրանց կողմից շատ տվյալներ թաքցնելու պատճառով։ Այս մասին հայտարարել է ամերիկացի պաշտոնաթող սպա նախկին օդաչու Ռայան Գրեյվսը։ Ըստ զինվորականի, չբացահայտված անոմալ երևույթները սպառնալիք են ինչպես Ամերիկայի ազգային անվտանգության, այնպես էլ ընդհանրապես թռիչքների անվտանգության համար։ Չբացահայտված անոմալ երևույթներն ուժեղ մարտահրավեր են նետում ազգային անվտանգության, ասել է նա։ Գրեյվսը նշում է, որ նման դիտարկումները հազվադեպ կամ եզակի չեն, այլ հակառակը, դրանք սովորական են դարձել։ Ինչպես հայտարարում է Գրեյվսը, ինքն իր կարիերայի ընթացքում բազմիցս ականատես է եղել նման անոմալիաների։ Գրեյվսը նկարագրել է իր գործընկեր օդաչուի արձանագրած ամենավառ միջադեպերից մեկը։ Նա արևելյան ափի երկնքում տեսել է մուգ մոխրագույն խորանարդ թափանցիկ մթնոլորտի ներսում։ Չբացահայտված անոմալ երևույթի չափազանց դասակարգումը խանգարում է մեզ իրական գիտական հետաքննություն անցկացնել, պատասխաններ ստանալու համար։ Մի խոսքով, ինչու ենք մենք թույլ տալիս, որ երկնքում գտնվող առարկաները, հատկապես բարձր տեխնոլոգիաները, ապամոնտաժող օբյեկտները անհայտ մնան, հարցը ուղղում Գրեյվսը։ Thank you.
Սենատում հանրապետական փոքրամասնության առաջնորդ Միչ Մքանելը հանկարծակի դադարեցրել է իր ելույթը։ Նրա օգնականի խոսքով սենատորը գլխապտույտ է ունեցել։ Ասուլիսը սկսվելուց կարճ ժամանակ անց Մքանելը ընդհատել է խոսքը, մոտ 20 վայրկյան ակնդետ նայել է իր դիմաց։ Որոշ ժամանակ անց նա հայտարարել է, թե իր հետ ամեն ինչ կարգին է, սակայն Մքանելին տեղափոխել են հիվանդանոց՝ բուժզննում իրականացնելու համար։ Հանրապետական սենատորին է զանգարել նաև նախագահ Բայդենը, հարցրել որպիսությունը։ Ըստ բժիշկների, այժմ սենատորի վիճակը լավ է։ Մեքսիկայի և Ամերիկայի իշխանություններն աշխատում են միգրացիոն ճգնաժամի լուծման վրա, որը ներառում է Մեքսիկայի հարավում ապօրինի ներգաղթյալների համար միջազգային տարածք հիմնելու դրույթը։ Մեքսիկայի արտգործնախարար Ալիշա Բարսինա Իբարան հայտարարել է, թե այդ տարածքում բազմաթիվ ծառայություններ են մատուցելու ներգաղթյալներին։ Նախագահ Օբրադորը հրահանգել է սկսել տարածքի կառուցումը, որ խուսափեն դեպի նահանգներ տարածումից։ Նոր միջոցները ներառելու են նաև ներգաղթյալների համար աշխատանք գտնելը։ Legend Air բյուջետային ավիաընկերության փորձառու օդաչուն կարողացել է խուսափել երկնքում մասնավոր ինքնաթիռի հետ բախումից և փրկել 175 ուղևորի կյանքը։ Ֆլորիդայից Քենտակի թռչող ինքնաթիռը կես ժամ անց սկսել է շատ կտրուկ վեր բարձրանալ։ Դա տևել է 20 վայրկյան։ Վախեցած ուղևորները կարծել են, թե տուրբուլենտության գոտում են, բայց շուտով օդաչուն կապ է հաստատել և բացատրել, թե ինչ է կատարվում։ Պարզվել է, որ նրանք քիչ էր մնում քիթ քթի բախվեին մասնավոր ինքնաթիռի։ Միջադեպը տեղի ունեցել այն ժամանակ, երբ անձնակազմի անդամները սնունդ և խմիչք էին մատուցել ուղևորներին։ Ուղղության կտրուկ փոփոխության պատճառով ուղեկցորդուհիներից մեկը ընկել է և վնասել դաստակը։ Վիրավորներին օգնելու համար օդաչուները վայրեժք են կատարել մեկման օդանավակայանում։ Ութամյա Գրեյչենի սպանությունից 50 տարի անց գործով մեղադրյալ է հայտնվել։ Ութամյա Գրաչեն հերիք տենի սպանությունից 50 տարի անց գործով մեղադրյալ է հայտնվել։ Նա թոշակառուքահանա Դեվիդ Զանզդրան է։ 83-ամյա Զենստրային Ատլանտայում այս շաբաթ սպանության 3 և առևանգման 1 դրվագով մեղադրանք է առաջադրվել։ Այս պատմությունն այնքան սարսափելի է, որ կես դար անցել ցնցում է մարդկանց։ Հոգևորականի դուստր Գրաչեն անհետացել էր 1975 թվականի օգոստոսին, երբ Պենսիլվանիայի Մարպլ քաղաքում աստվածաշնչյան դպրոց էր գնում։ Սպանքահանան, որը նրա հոր ընկերն էր, երեխային տեսել է ճանապարհին, վերցրել իր մեքենան, տարել անտառ, բռնաբարել և սպանել։ Դրանից հետո նա ցինիկաբար օգնել է աղջնակի որոնումների ժամանակ, իսկ երբ 2 ամիս անց դին գտել են, ժամերկություն է կատարել եկեղեցում։ Կես դար հետո նոր տեղեկություններ ստանալով ոստիկաններն ուղևորվել են Ջորջիա և հարցաքննել Դեվիդ Զենզդրային, որը արագ խոստովանել է իր կատարած հանցանքը։ Դատախազության ներկայացուցիչը մամուլի ասուլիսում Դեվիդ Զանզդրային հրեշ է անվանել, այժմ որոնում են նրա հնարավոր այլ զոհերին։ Չարագործը մինչև 2005 թվականը քահանա է եղել Նյու Ջորզիում, Կալիֆորնիայում և Թեքսասում։ Քոլորադո նահանգի Գանսեն ազգային անտառում մահացած են գտել քաղաքակրթությունից հեռու ապրելու գնացած ընտանիքին։ Կոլորադո նահանգի Գանսեն ազգային անտառում մահացած են գտել քաղաքակրթությունից հեռու ապրելու գնացած ընտանիքին։ Վենս ընտանիքի երկու չափահաս քույրերի և նրանցից մեկի 14-ամյա որդու դիակները հայտնաբերվել են հուլիսին զբոսաշրջիկի կողմից։ Մահացածներն են 41-ամյա Քրիստին Վենսը, 42-ամյա Ռեբեկա Վենսը և Ռեբեկայի որդին, բոլորը Կոլորադո Սփրինգսից են։ Անչափահաս որդու անունը չի հրապարակվել։ Գանսեն շրջանի քննիչ Մայքլ Բարն ասել է, որ նրանք ամենայն հավանականությամբ ճամբար են գնացել 2022 թվականի հուլիսին և մահացել են ձմռանը։ Նա ասել է, որ վրանում և դրա շրջակայքում հայտնաբերված մարմինների վրա թերսնման նշաններ են եղել։ Նրանց մահվան ճշգրիտ պատճառը դեռ պարզված չէ, սակայն ենթադրվում է, որ ընտանիքը մահացել է սովից, ցրտից կամ շմոլ գազից թունավորվելուց, փորձելով կրակ վառել տաքանալու համար։ Ենթադրվում է, որ նրանք սկսել են ապաստարան կառուցել, բայց ձմռան սկզբին չեն ավարտել։ Դեպքի վայրում տրանսպորտային միջոց կամ զենք չի հայտնաբերվել։ Կալիֆորնիայում դատարանը վճիր է կայացրել 38-ամյա Քրիստի Լին Ֆելքինսի գործով ամուսնու սպանությունը պատվիրելու համար։ 2016 թվականին կինը
Darknet-ում կայք է գտել, որտեղ առաջարկվում են վարձու մարդասպանների ծառայություններ։ Փետրվարից մայիս նա կայքին է փոխանցել ամուսնու գտնվելու վայրը, տվյալները, մեքենայի համարները, աշխատանքի գնալու ժամը։ Ֆելքինսը խնդրել է, որ սպանությունը դժբախտ պատահար թվա և համաձայնվել $4,000 հավելավճար անել։ Նախնական $5,000 բիտկոին փոխանցելուց հետո կայքից հայտնել են, թե ամուսինը կսպանվի մեկ շաբաթվա ընթացքում։ Պարզվել է, որ կայքը խարդախություն է, իսկ Ֆելքինսին ձերբակալել են։ Ամուսինը դատարանում լուրջ պատիժ է պահանջել նախկին կնոջ համար։ Ֆելքինսը դատապարտվել է 5 տարվա ազատազրկման։ Պասադինայում հանգստյան օրերին սպանության գործով 6 անձանց են ձերբակալել, որոնք փողոցային ավազակախմբերի անդամներ են։ Շաբաթօրը 32-ամյա Ջեսի Մունյոսը Angeles Crest արգելոց էր բերել իր ընկերուհուն արևածագը ցույց տալու համար, սակայն կողոպուտի է ենթարկվել, ապա կրակել են նրանց մեքենայի ուղությամբ։ Մունյոսը սպանվել է տեղում, իսկ ընկերուհուն հաջողվել է խուսափել գնդակներից։ Պասադինայի ոստիկանության լեյտենանտ Քեյթ Գոմեզն հայտնել է, թե 2 օրից նմանատիպ մեկ այլ սպանություն է կատարվել Ռանչո Պալոս Վերդիսում։ Հորհե Ռամոսը և Թեյլեր Ուիթեքերը սպանվել են մեքենայի մեջ։ Ոստիկանները պարզել են 6 անձանց ինքնությունը և ձերբակալել։ Տեղական և դաշնային իրավապահները խուզարկություն են իրականացրել Սան Ֆերնանդո հովտի տներից մեկում։ Վաղարավության իրավապահները ժամանել են 7500 Whitehawk Avenue հասեն Ռիսիդայում արգրավել տասնյակ իրել, այդ թվում ռումբեր պատրաստելու հնարավոր նյութեր։ Ոստիկանությունը առայժմ չի մեկնաբանում, թե ինչ հետաքննություն է իրականացվում, նշվել էր միայն, որ խուզարկության դաշնային օրդեր է տրվել։ Ականատեսների վկայությամբ տանից հանված որոշ իրերի վրա սվաստիկային նշաններ են եղել։ Տարածքը փակ կլինի որոշ ժամանակ որպես նախազգուշական միջոց, մինչ մասնագետները և հետաքննիչները կորոշեն, արդյոք այդ իրերը վտանգ են ներկայացնում հանրային անվտանգության համար, թե ոչ։ Ներգրավված է նաև Միացյալ Նահանգների թմրամիջոցների դեմ պայքարի վարչությունը։ Ուկրաինական հակահարձակման հիմնական փուլը մեկնարկել է։ Ոստիկանական հակահարցակման հիմնական փուլը մեկնարկել է, գրում է The New York Times-ը, վկայը կոչելով ամերիկյան պաշտոնական աղբյուրները։ Սպիտակ տանը և Պենտագոնին մոտ կանգնած անանուն աղբյուրների պնդմամբ Վաշինգթոնում մեծ հետաքրքրությամբ են հետևում ռազմաճակատում ուկրաինական ուժերի ակտիվության աճին։ Ուկրաինացի պաշտոնյաները տեղեկացրել են, որ այս նոր գործողությունը հաջողության դեպքում կարող է շարունակվել 1-3 շաբաթ։ Թերթի տեղեկություններով ուկրաինական ուժերը հարձակման են անցել Զապորոժիայից հարավ ընկած շրջան Օրեխովկա բնակավայրի մերձակայքում ուկրաինական նոր հարձակման ընթացքում պաշտոնական Կիևը թարմ ուժեր է ներգրավվել։ Այս գիշեր Ռուսաստանը հերթական հրթիռային հարձակումն է իրականացրել Օդեսայի շրջանի նավահանգստային ենթակառուցվածքի վրա, ինչի հետևանքով զոհվել է 1 մարդ։ Այս մասին հաղորդում է Ուկրաինայի զինված ուժերի հարավ օպերատիվ հրամանատարության և տարածաշրջանային ռազմական վարչակազմի ղեկավար Օլեգ Կիպերը։ Ուկրաինացի զինվորականները պնդում են, որ կալիբր հրթիռներն արձակվել են Սևծո ում գտնվող Սուզանավից ծայրահեղ ցածր բարձրության վրա։ Նավահանգստի վարչական շենքերից մեկին հասցված հարվածի հետևանքով զոհվել է 44-ամյա քաղաքացիական աշխատակիցը, հայտնել են հարավ հրամանատարությունից։ Կիպերի խոսքով, բացի բեռների տերմինալին հասցված վնասներից, ոչնչացվել է նաև անվտանգության շենքը և 2 ավտոմեքենա։ Ուկրաինայի զինված ուժերի ռազմաօդային ուժերն իրենց հերթին պարզաբանում են, որ 2 կալիբր հարվածել են Օդեսայի շրջանի նավահանգստին, դրանք չի հաջողվել խոցել։ Բացի այդ, գիշերը Ուկրաինայի ուղղությամբ արձակվել է 8 շահետ կամիկադզե անօթաչու թռչող սարքեր, բոլորը խոցվել են։ Ուկրաինայի իշխանությունները մշակում են մի շարք քայլեր Ղրիմի ապա օկուպացիայի և վերաինտեգրման համար, այս մասին հայտարարել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին։ Հեռուստաուղերձում Ուկրաինայի ղեկավարը նշել է, որ հուլիսի 26-ին Ուկրաինայի զինված ուժերը լավ արդյունքներ են գրանցել ռազմաճակատում։ Պատրաստում ենք նաև Ղրիմի ապա օկուպացիայի համար քայլերի ցանկը։ Կոմպլեքսային քայլեր և անվտանգության ոլորտում և տնտեսական և սոցիալական մենք կարող ենք բավականին արագ վերաինտեգրել Ղրիմը Ուկրաինայի պետական կառուցվածքին։ Արդեն հիմա այնտեղ Ղրիմում գտնվող օկուպանտները պետք է մտածեն, որ քանի դեռ Ղրիմի կամուրջն ինչ-որ կերպ գործում է, պետք է տուն վերադառնան Ռուսաստան, հայտարարել է Ուկրաինայի նախագահը։ Ռուսաստանը բազմիցս զգուշացրել է, որ Ղրիմն իր վերահսկողության տակ վերցնելու Ուկրաինայի փորձերին կհետևի կոշտ արձագանք։ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունն էլ օրերս հայտնել է, որ հարավային ուղղությամբ հակահարձակման ընթացքում Ուկրաինայի զինված ուժերն ազատագրել են գրեթե 200 քառակուսի կիլոմետր տարածք։
Կհանդիպեն գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք օրվա միջազգային նորություններին, մինչ դուք բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին։Ունեք պրոտեզավորման կամ իմպլանտացիայի խնդիր, հեռացված ատամներ և դժվարանում եք ծամել, դիմեք Alpha One Dental, 818-450-5000, պրոտեզավորում իմպլանտներով, վենիրներ, կոսմետիկ ատամնաբուժական ծառայություններ, ինչպես նաև գեղեցիկ ատամնաշարժ ընդամենը մեկ օրում All on 4 մեթոդով, 818-450-5000, Alpha One Dental կլինիկայում դակտեր Գոր Բարսեղյանի ղեկավարությամբ աշխատում են հմուտ մասնագետներ, բազմալեզու ենք, Alpha One Dental, 818-450-5000. North Hollywood 11007 Victory Boulevard հասցեում գործող ընտանեկան ռեստորանը սիրով հրավիրում է ձեզ ճաշակելու համեղ և անմահական խորոված, քաբաբ, շաուրմա, աղցաններ, համեմված հայաստանյան շնչով։ Ռեստորանն ընդունում է պատվերներ ճաշացանկից դուրս ըստ հաճախորդի ցանկության։ Համեցեք մեզ մոտ, վայելեք առավելագույն հաճույք։ Կատարում ենք նաև քեթերինգ և առաքում։ Մենք աշխատում ենք առավոտյան 10:30-ից մինչև երեկոյան ժամը 10-ը։ Սիրով ձեզ համար Meats and Flame. Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք, հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հերքել է Ռուսաստանի իր պաշտոնակից Սերգեյ Լավրովին։ Վերջինս Երակոմ հանդիպումից հետո ասել էր, թե Հայաստանն ու Ադրբեջանը պայմանավորվել են փոխադարձ սիմունքներով երաշխիքներ տրամադրել իրենց տարածքում բնակվող ազգային փոքրամասնություններին։ Միրզոյանի խոսքով Լեռնային Ղարաբաղի հայերի, տեղի բնիկ ժողովրդի իրավունքների և անվտանգության ապահովման խնդիրը իր խորքային բովանդակությամբ ամբողջապես տարբերվող է որևէ զուգահեռ չունեցող հիմնահարց է։ Այն որևէ կերպ չի կարող փոխկապակցվածություն ունենալ այլ այդ թվում և Հայաստանի Հանրապետությունում բնակվող քաղաքացիների միջազգային պարտավորություններով նախատեսված և Հայաստանի կողմից լիարժեքորեն ապահովող իրավունքների թեմայի հետ։ Մոսկովյան վերջին Երակոմ հանդիպման ընթացքում այս տրամաբանությունից դուրս քննարկում և առավել ևս համաձայնություն չի եղել։ Հայաստանը չի կարող մասնակցել սեպտեմբերի սկզբին Բելարուսում պլանավորված հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության փրկարար ստորաբաժանումների հատուկ զորավարժություններին։ Սկալա 2023 կոչվող այդ վարժանքում ռադիացիոն վթարի հետևանքները վերացնելու գործողություններ են կատարվելու։ Հայաստանի ներքին գործերի նախարարությունից որպես պատճառ նշել են նախարարության փրկարարական ծառայությունների աշխատակիցների ծանրաբեռնվածությունը։ Այդ զորավարժությունները Բելարուսում անցկացվելու են սեպտեմբերի 1-ից 6-ը։ Հանրային ձայն կուսակցության ղեկավարներ Դոգ Մականունով հայտնի Վարդան Ղուկասյանը և Արտակ Ասյանը հանցավոր կազմակերպություն են ստեղծել քնչական կոմիտեի նոր մանրամասների համաձայն 2021 թվականի կեսերին Ղուկասյանը և Գահասյանը ստեղծել և ղեկավարել են 10 անձից բաղկացած հանցավոր կազմակերպություն, որը անձանց և կազմակերպությունների վերաբերյալ արատավորող տեղեկությունները հրապարակելու սպառնալիքով գույքային միջոցներ կամ գույքի նկատմամբ իրավունքները ձեռք բերել, խարդախությամբ գումարներ է հափշտակել, զբաղվել է փողերի լվացմամբ։ Քննության ներկա փուլում արդեն իսկ պարզվել են շորթում կատարելու 4 դրվագ։ Այդ անձանցից պահանջվող գումարները կազմել են ընդհուպ մինչև 500,000 դոլարին համարժեք դրամ կամ գույքային միջոցներ։ Քննությամբ նախնական տվյալներ են ձեռք բերվել նաև խմբավորման անդամներից մեկի կողմից պետական դավաճանություն կատարելու վերաբերյալ։ Իրավիճակը Հակարիի կամրջի մոտ, Ադրբեջանը թույլ չի տալիս բեռներն անցկացնել։
Վաղը նախատեսված է Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի և միջազգային կառույցների ներկայացուցիչների այցը հումանիտար Շարասյան հատված, Գորնիձոր։ Լրագրողների հետ զրույցում ասել է Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանը։ Նրա խոսքով բեռնատարների վերադառնալու մասին որևէ խոսք չկա։ Բեռնատարներն այս պահին գտնվում են Գորնիձորում, իրավիճակն այս առումով չի փոխվել։ Դեռևս սպասում է պատասխանի բեռների տեղափոխման գործընթացը կազմակերպելու նպատակով։ 400 տոննա մարդասիրական օգնությունը 3 առավոտյան 19 բեռնատարով Երևանից շարժվել է դեպի Արցախ, հասել Սյունիքի Գորնիձոր գյուղ, որտեղ նախատեսված է բեռը ռուս խաղաղապահների միջոցով տեղափոխել 227 օր շրջափակման մեջ գտնվող արցախցիներին։ Ինչպես այսօր հայտնեց վարչապետ Փաշինյանը, Ադրբեջանը խոչընդոտում է հումանիտար բեռների մուտքը Լաչինի Միջանցք և Արցախ։ Պաշտոնական Բաքուն հայկական կողմին մեղադրել է առանց իրենց հետ համաձայնության ավտոշարասյուններ Լեռնային Ղարաբաղ ուղարկելու մեջ։ Բաքվին Երևանն արձագանքել է Լեռնային Ղարաբաղ ուղարկված կենսական նշանակություն ունեցող սննդամթերքը բացարձակապես մարդասիրական նպատակներով է։ Պաշտոնական Բրյուսելը պնդում է, Աղդամի երթուղին չպետք է դիտարկել որպես Լաչինի Միջանցքին այլ ընտրանք։ Այս մասին հայտարարել է Եվրոպական Դաշենքի դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը, ընդգծելով Ալիևի վարչակազմի պարտավորությունն է անհապաղ երաշխավորել ազատ տեղաշարժը Լաչինի Միջանցքով։ Եվրամիության պաշտոնական այս հայտարարությունը հաջորդում է Ադրբեջանի նախագահի օգնականի աղմկահարույց գրառմանը։ Հիկմետ Հաջիևը 3 երեկոյան միջազգային հանրությունից հստակ ուղերձ էր պահանջել Աղդամի ճանապարհի օգտագործման և Ղարաբաղի հայ բնակչության Ադրբեջանին ինտեգրվելու կապակցությամբ։ Հաջիևը չսպասելով այդ ուղերձին, շտապել էր պնդել, այլ ճանապարհ չկա, խաղն ավարտված է։ Ադրբեջանցի պաշտոնյան Թվիթերում նման գրառում էր արել այն նույն ժամերին, երբ լիակատար պաշարման մեջ գտնվող արցախցիների համար Հայաստանից ուղարկված մարդասիրական բեռները հասել էին հայկական անցակետի մոտ։ 19 բեռնատարները Երևանից Լաչինի Միջանցքի մուտքի մոտ են, և որևէ տեղաշարժ դեռ չկա։ Դրանց ճակատագիրը մինչև այս պահը հստակ չէ։ Բաքուն Երևանի այս քայլը սադրանք է որակել և առաջարկել բեռները փոխադրել Աղդամի ճանապարով։ Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոնդ Մարուկյանը, մեկնաբանելով Հաջիևի խոսքերը, դրանք ընդամենը ցանկություն է որակել։ Նա այդ ցանկությունը ներկայացնում է որպես իրականություն, Թվիթերում գրել է հայաստանցի պաշտոնյան և հերքել, որ Բրյուսելում Աղդամի երթուղու շուրջ պայմանավորվածություն է ձեռք բերվել։ Ակոս թերթի հիմնադիր և գլխավոր խմբագիր, Պոլսահայ լրագրող Հրանդինքի սպանության գործով 62 կասկածյալների գործով Վճռաբեկ դատարանի հետաքննությունը հունիսին ավարտվել է։ Քանի որ Գերագույն դատարանը հաստատել է որոշ կասկածյալների արդարացման և պատժաչափերի ժամկետի ավարտը, մերժել ներկայացված միջնորդագրերը, Դինքի ընտանիքի փաստաբանները դիմել են սահմանադրական դատարան։ Փաստաբանները իրենց միջնորդության մեջ ընդգծել են ճշմարտությունը իմանալու իրավունքը և մանրամասնել դատական գործընթացի սխալները և թերությունները։ Ակնհայտ է, որ պաշտոնական փաստաթղթերը, որոնք կարող են օգնել բացահայտելու սպանության օրինաչափությունները, կեղծվել են պահանջված արձանագրությունները և տեղեկությունները հանրային կառույցների կողմից չեն ուղարկվել դատարան։ Ռուսաստանի պետդումայի փոխնախագահ Պյոտր Տոլստոյը քննադատել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին, նշել, թե վերջինս չի կատարել իր խոստումները։ Տոլստոյը նաև մեկնաբանել է Թուրքիայի դիրքորոշումը Ուկրաինայի ՆԱՏՕ-ին անդամակցելու հարցում։ Տոլստոյը հասկացրել է, որ Ռուսաստանը բարենպաստ չի դիտարկի իրադարձությունների նման զարգացումը։ Բացի այդ, նա Էրդողանին անվանել է շահախնդիր և քննադատել Թուրքիայի մոտեցումը միջազգային հարաբերությունների նկատմամբ, նշելով, թե Անկարան մշտապես առաջնահերթություն է տալիս իր շահերին, դրանք ամեն ինչից վերդասելով։ Ռուսաստանը ձգտում է պահպանել իր ներկայությունը հարավային Կովկասում։ Դիտենք Դավիթ Հովազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի ուկրաինական պատերազմի վերաբերյալ այսօր զեկույցում անդրադարձ է կատարվում նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության բանակցություններում Մոսկվայի քաղաքականությանը։ Զեկույցում ասվում է, որ Ռուսաստանը շարունակում է ուղիներ գտնել, հիշեցնելու Հայաստանին և Ադրբեջանին, որ Մոսկվայի ռազմական և դիվանագիտական ներկայությունը հարավային Կովկասում անհրաժեշտ է։ Նշվում է, որ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը և
Ադրբեջանի նախարար Ջեյհուն Բայրամովը հուլիսի 25-ին հանդիպել են Մոսկվայում Լեռնային Ղարաբաղի շուրջ երկկողմ և երկկողմ բանակցությունների նպատակով։ Լավրովը երկկողմ բանակցությունների ընթացքում զգույշ հավասարակշռություն է պահպանել միջնորդի և մասնակցի միջև, ազդարարելով Ռուսաստանի աջակցությունը հայկական և ադրբեջանական տարբեր դիրքորոշումներին, միաժամանակ շարունակելով հետաձգել երկարաժամկետ արդյունավետ խաղաղության համաձայնագրի ցանկացած իրական քննարկում, ասվում է զեկույցում։ Նշվում է նաև, որ Կրեմլի հետ կապված ռուսաստանցի մի բլոգեր ընդգծել է, որ օգնականը բռնվել է ուղիղ եթերում Լավրովին ասելով, որ Լեռնային Ղարաբաղը չանվանի որպես նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարս, քանի որ ադրբեջանցիները դա չեն գնահատի։ Բլոգերը նշել է, որ դա պարզ, բայց արդյունավետ մանիպուլյացիոն մարտավարություն էր, որը Հայաստանին ազդարարում էր Ադրբեջանին հաջողանալու Ռուսաստանի ցանկության մասին։ Ըստ զեկույցի, Լավրովին հաջողվել է սպասարկել նաև Հայաստանին, նշելով Ստեփանակերտի և Բաքվի միջև ուղիղ երկխոսության և Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության երաշխավորման կարևորությունը, աջակցելով այս հարցերի վերաբերյալ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին ռետորաբանությանը։ Ըստ ISW-ի, Լավրովը հավանաբար հուլիսի 25-ի երկկողմ բանակցությունների ժամանակ նաև ապահովել է Ադրբեջանի հավանությունը, որ Հայաստանի կառավարությունը 400 տոննա մարդասիրական օգնություն ուղարկի Լեռնային Ղարաբաղի բնակիչներին ռուս խաղաղապահների միջոցով։ Հունաստանի կենտրոնական Վոլոս և Լամիա քաղաքներում անտառային հրդեհների նոր բռնկումների պատճառով բնակչությանը հորդորել են տեղափոխվել ավելի անվտանգ վայրեր։ Երկրում տապի ալիքը չի մեղմանում։ Վոլոս քաղաքի մերձակայքում երկու մարդ է մահացել անտառային հրդեհների պատճառով։ Իշխանությունները կարծում են, որ հրդեհները հրկիզման հետևանք են, քանի որ տարածվել են միաժամանակ 4 վայրերում։ Միևնույն ժամանակ հրդեհները շարունակվում են Ռոդոս, Կորֆու և Էվիա կղզիներում։ Ռոդոսում շարունակվում է գործել արտակարգ իրավիճակի ռեժիմը, հազարավոր զբոսաշրջիկներ լքել են կղզին։ Դանիայի ոստիկանությունը հարձակվել է մի կնոջ վրա, որը փորձել է խանգարել Ղուրանն այրելուն։ Դանիացի ուլտրաաճ ակտիվիստը, որը զրահաբաճկոն էր հագել, ծրագրում է անարգել մուսուլմանների սրբազան գիրքը այրելուց առաջ նա գրքի վրա կոշիկ է դրել, ինչը նույնպես վիրավորական ժեստ է։ Միկին, որը անցնում էր ակտիվիստի կողքով, փորձել է խլել Ղուրանը և փախչել, բայց վրա է հասել ակտիվիստին պահպանող ոստիկանությունը։ Ոստիկանները հարձակվել են կնոջ վրա, գետնին տապալել նրան և խլել Ղուրանը, ընթացքում պատրելով այն։ Հեղաշրջում Նիգերում Աֆրիկայի արևմուտքում գտնվող Նիգերի զինվորականները պետական հեռուստաընկերության եթերում հայտարարել են հեղաշրջման, բոլոր հաստատությունների աշխատանքի դադարեցման և երկրի սահմանները փակելու մասին։ Նիգերի նախագահ Մոհամեդ Բազումը ըստ տարբեր հրապարակումների հուլիսի 26-ի առավոտից պահվում է նախագահական պալատում։ Բազումին աջակցություն են հայտնել Ամերիկայի պետքարտուղար Էնթոնի Բլինքենը, ինչպես նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը։ Մոհամեդ Բազումը արևմտյան երկրների դաշնակից է իսլամիստ զինյալների դեմ պայքարում։ Զինվորականները հեռուստատեսությամբ հայտարարել են, որ հեղաշրջում են իրականացնում երկրում շարունակաբար վատթարացող անվտանգային իրավիճակի, տնտեսական և սոցիալական վատ կառավարման պատճառով։ Արտաքին բոլոր գործընկերներին խնդրում ենք չմիջամտել, ցամաքային և օդային սահմանները փակ կմնան, մինչև իրավիճակը չկայունանա, ասել են նրանք։ Հուլիսի 26-ին Նիգերի մայրաքաղաք Նիամեյում մարդիկ դուրս են եկել փողոցներ, իրենց աջակցությունը հայտնելով երկրի նախագահին։ Նիգերի զինված ուժերի գլխավոր շտաբը հայտարարել է, որ աջակցում է ապստամբների գործողություններին, որոնք նախորդին հայտարարել էին երկրի նախագահ Մոհամեդ Բազումի պաշտոնակության մասին։ Այս մասին ասվում է երկրի գլխավոր շտաբի հայտարարության մեջ։ Նշվում է, որ ցանկացած արտաքին միջամտություն կհանգեցնի երկրում աղետալի հետևանքների և քաոսի։ Գլխավոր շտաբը կոչ է արել բանակին կենտրոնանալ ահաբեկչության և ակազմակերպված հանցավորության դեմ պայքարի իր խնդիրների կատարման վրա։ Ցուցարարներին ցրելու համար հեղաշրջում կատարող զինվորականները մի քանի գնդակ են արձակել։ Նիգերի երկու հարևան երկրներում, Մալիում և Բուրկինա Ֆասոյում, նույնպես վերջին տարիներին հեղաշրջումներ են կատարվել։ Այսօր այսքանն էինք նախատեսել, կհանդիպենք վաղը։ Դիտեք մեզ AMGA հեռուստաընկերության եթերում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան և YouTube-յան էջերին և դուք տեղեկացված կլինեք։